Parev, eysor, Vartanin dznuntn pidi doneng, dghas, gmeznagor, yerdasart, kristonya dghamne, Vartan Hajiana, yevhos, gadumga, asi, mamais, gaduin tornigne. Parev, gadu, inchpeses, miau, miau. Այո, խելացի կադումն է։ Իմ մամայիս կադուին թորնիկը։ Ասար նուշն է, կրգերեմ արպիին և ջանին շունն է։ Պարև նուշ։ Այո, կսիրենք աս նուշիկին։ Անուշիկ նուշիկ, նուշ է անունը։ Նուշը անգլերենով ալմնդ է։ Պացայերենով նուշ է։ Շատ խելացի է նուշը, կսիրե որ իրեն կրգես։ Vartan ar lvach gynnag, o'r parev ys e Vartan. Arad. Aha. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday dear Vartan, happy birthday to you. Երջանիկ դարը տարձ, երջանիկ դարը տարձ, երջանիկ դարը տարձ, երջանիկ դարը տարձ. Աստված որդն է. Վարդանին երկար դարիներ դա լավ ընդանիք մգազմ է և լեցուն չոջուխներ ունենա։ Աստված ձեզի հետ վաղը բիտի վերաթարնամ ետ հոս Ֆրեզնոյեն բիտ վերաթարնա Հայաստան։ Կդեստվինք Երևանի մեջ, Աստված ձեր հետ, բայ։